Նարեկ Ավալյանը 8 տարեկան է, Մոսկվա քաղաքից։ Շնորհավորում ենք Նարեկին հաղթանակի կապակցությամբ եւ պարգեւատրում ԲՄԿ պատվոգրով։ Բարև ձեզ, ես Նարեկ Ավալյանն եմ, 8 տարեկան եմ, ապրում եմ Մոսկվայում։ Արմատներով Մովսեսից եմ, ներկայացնում եմ Մովսես գյուղը, հաճախում եմ ջուդոյի խմբա։ Նար ջան, Давай, давай. Давай, цапкана. Давай, что это? Вот, давай. Бросок, давай. Бросок теперь. На, тик, тик, тик. Да. Давай, Нарик. На, бросок, на. Верчна, давай. А у меня верчна, ахты. Давай, давай. На, бросок. Давай, давай, на, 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 давай. Опа. Опа. Молодец. Время встречи. Мы это сразу.